Aprilie 17-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկրի եղանակային պայմանները կշարունակեն ձևավորել հարավից արաբական թերակղզուց ներթափանցող արևադարձային տաքոթային հոսանքները, որոնք առաջիկա 5 օրերին կմնան մեր տարածաշրջանում։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետության տարածքում անպամացության կուտակումներ չեն նկատվում, այսպիսով այսօր գիշերը եւ վաղը ցերեկային ժամերին։ Բոլոր մարզերում սպասվում է առանձնատեղումների եղանակ եւ օդի ջերմաստիճանի բարձրացում եւս 2-4 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչպիսի ջերմային ֆոն է սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում պեղումներ չեն լինի, գիշերը մարզում սպասվում է 1-5, ցերեկը 17-22 աստիճան տաքություն, կայուն եղանակը պահպանվում է նաեւ Կոտայքում։ Լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 1-5, ցերեկը 16-20, նախալեռնային գոտիներում գիշերը սպասվում է 8-10, ցերեկը 22-24 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում սպասվում է առանձնատեղումների օր, գիշերը մարզում կանխատեսվում է 1-5, ցերեկը 16-19 աստիճան տաքություն։ Տեղումները չեն լինի նաև լոռի Տավուշ հատվածում, լոռիում գիշերը պետք է սպասել 3-8, ցերեկը 21-24, Տավուշի մարզում գիշերը կանխատեսվում է 7-11, ցերեկը 24-27 աստիճան տաքություն։ Արագածոտում սպասվում է առանձնատեղումների եղանակ, լեռնային գոտում գիշերը սպասվում է 1-4, ցերեկը 16-19, նախալեռնային հատվածներում գիշերը 7-10, ցերեկը 21-25 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում 4 եղանակը կպահպանվի, իսկ ջերմաստիճանն էլ կշարունակի բարձրանալ։ Արարատի մարզում գիշերը սպասվում է 7-10, ցերեկը 25-28, Արմավիրում գիշերը պետք է սպասել 5-8, ցերեկը 25-27 աստիճան տաքություն։ Հայաստանում տեղումներ չեն լինի, լեռնային գոտում գիշերը սպասվում է 1-4, ցերեկը 16-19, նախալեռնային հատվածներում գիշերը 8-10, ցերեկը 25-27 աստիճան տաքություն։ Սյունիքում սպասվում է առանձնատեղումների օր, հովիտներում այս գիշեր պետք է սպասել 9-12, ցերեկը 26-28, նախալեռնային հատվածներում գիշերը 4-8, ցերեկը 20-23 աստիճան տաքություն։ Երևանում սպասվում է առանձնատեղումների եղանակ, ջերմ գարնանային օր, գիշերը մայրաքաղաքում կանխատեսվում է 8-10, ցերեկը 24-26 աստիճան տաքություն։ Այսպիսին էլ մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։